Մեր հաղորդման գործընկերն է Սանիտա բրենդը, որը բոլորին քաջ հայտնի է իր գերհզոր մաքրող միջոցների մեծ տեսականիով։ Օրինակ, բոլորի կողմից սիրված հակայուղը, որը հեշտությամբ հեռացնում է յուղը ցանկացած մակերեսից։ Ինչպես նաև սանհանգույցի մաքրման և աղտահանման համար նախատեսված գերհզոր նյութերը։ Ու արդեն շատերի կողմից սիրված սև, սպիտակ և գունավոր լվացքի համար նախատեսված գելերը, որոնք հեշտությամբ հեռացնում են ցանկացած տեսակի աղտոտվածությունը։ Սանիտան նաև ներկայացնում է դետոքս մանրեասպան աղտահանիչ միջոցների մեծ տեսականի։ Սանիտա ապակեպատ մակերեսների մաքրման և փայլեցման հակաստատիկ միջոցները։ Իսկ հիմա ուշադրություն, նորույթ Սանիտայի կողմից։ Սանիտան այսուհետ արդեն ներկայացնում է երկու տարբեր տեսակի ամանի հեղուկ՝ Սանիտա Պլատինում և Սանիտա Արոմա Ֆրի։ Արոմա Ֆրի, իսկ դա նշանակում է, որ այս տեսակը առանց բույրի է։ Բացի նրանից, որ Սանիտայի ամանի հեղուկները շատ բարձրակարգ են և գերխիտ, այլ նաև նրանք օգտագործման մեջ շատ հարմարավետ են։ Այնպես որ օգտվեք Սանիտայից, չէ՞ որ Սանիտան լավագույն օգնականն է յուրաքանչյուր տնային տտեսուհու համար։ Մեր հաղորդման գլխավոր հովանավորն է Մառանիկ ընկերությունը, ով տարիներ շարունակ իր սպառողին ներկայացնում է բարձրակարգ հատընտիր հատիկավորների ու ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև երկու տարբեր փաթեթավորմամբ համեմունքների ընտրության լայն հնարավորություն, բարձրակարգ շաքարավազ, շաքարի փոշի, պաքսիմատ ու օսլա, ու նաև նորույթ Մառանիկի կողմից հարմարավետ զիպ փաթեթավորմամբ կերակրի սոդա և կակաո փոշի, բայց որ ընտրեք լավագույնը և վայելեք բարձրակարգը։ Ընտրյալ հատիկ, համիգախնիկ, Մառանիկ։ Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ես Քրիստինան եմ Մարգարյան, մասնագիտությամբ դիզայներ եմ, շատ սիրում եմ համեղ պատրաստել և նախընտրում եմ իտալական խոհանոցը։ Այդ իսկ վաճառով ձեզ այսօր ներկայացնելու եմ մի շատ հետաքրքիր բաղադրատոմս հենց իտալական խոհանոցից։ Եվ այսպես, ինչ ենք պատրաստում այսօր։ Այսօր պատրաստելու ենք սաղմոնով և սնկով պաստա, բաղադրիչներից նաև մենք ունենք սամիտ, սող, կիտրոն, որը ընթացքում արդեն ավելի մանրամասն կբացատրեմ։ Որպեսզի ամեն ինչ ավելի արագ ստացվի, ես արդեն ունեմ եռացող ջուր, ավելացնում ենք պաստան, որպեսզի սկսվի խաշվել, մինչև ընթացքում ես արդեն կպատրաստեմ սոուսը։ Ինչպես տեսակ, ես օգտագործեցի խխունջ տեսակի պաստան, իր իրական բաղադրատոմսում օգտագործում են ֆունգետի, որը թարգմանաբար իտալերենից նշանակում է սունկ։ Բայց դուք կարող եք յուրաքանչյուր տեսակի, այսպես փոքր պաստա, կարևորը սպագետի չլինի, երկար յուրաքանչյուր փոքր տեսակի պաստա կարող եք օգտագործել այս բաղադրատոմսի համար։ Իսկ մենք արդեն սկսում ենք պատրաստել մեր սոուսը։ Ուրեմն պետք է առաջին հերթին մանր, կիսալուսնաձև կտրատել սոխը, հնարավորինս բարակ ենք կտրատում և ուզում եմ ձեզ ասել, որ եթե կան մարդիկ, ովքեր որ չեն սիրում այս գլուխ սոխը, հանգիստ կարող են օգտագործել կանաչ սոխ, որը որ ևս լրիվ թույլատրելի է այս բաղադրատոմսի համար։ Ահա, մեր սոխը պատրաստ է։ Շարունակում ենք կտրատել սունկը, ես օգտագործում եմ շամպինյոն տեսակի սունկ, բայց այս դեպքում ևս ունենք ազատություն, կարող եք յուրաքանչյուր տեսակի կախասունկ, չգիտեմ, շամպինյոն, ինչ որ կուզեք, ինչ որ սիրում եք, կարող եք օգտագործել այս բաղադրատոմսում և այստեղ էլ ևս կարևոր մի բան, որ սունկը ի տարբերություն սոխի, մենք պետք է փորձենք կտրատել մի փոքր ավելի լայն, որովհետև գիտեք, որ սունկը եփվելուց և տապակվելուց շատ է բարակում, որպեսզի մենք մի փոքր զգանք այդ սունկը մեր ատամի տակ, կտրատում ենք մի փոքր ավելի լայն։ Հիմա մի շատ կարևոր պահ, մենք պետք է նախապես մեր թավան դնենք կրակին, որպեսզի թավան շատ տաք լինի, ինչի համար, որտեղ առաջինը լցնելու ենք սունկը և լցնելուց հետո չենք խառնելու, որպեսզի սունկը մի փոքր կարմրի, հետո արդեն կավելացնենք մնացած բաղադրիչները և կպատրաստենք սոուսը։ Մինչև մեր թավան կտաքանա, մենք կտրատում ենք արդեն սաղմոնը, պետք է այստեղից փորձել դուրս բերել առանց կաշվի,
Իմիջայլոց սաղմոնը կարող եք օգտագործել եւ թարմ, եւ ապխտած, եւ թույլ աղդրված, եւ այս դեպքում եւս շատ բարակ չենք կտրատելու։ Կարող ենք այսպես երկար կամ կուբիկներով կտրատել, որպեսզի եւս կարողանանք վայելել համը։ Վերջ, սաղմոնը եւս պատրաստ է եւ մեզ անհրաժեշտ է լինելու մի քանի կաթիլ կիտրոնի հյութ, սա էլ պատրաստենք եւ անցնենք առաջ։ Եվ այսպես, մեր թավան արդեն բավականին տաք է, պետք է այստեղ ավելացնել մի փոքր ձիթայուղ տապակելու համար։ Եվ միանգամից ավելացնում ենք սունկը։ Այստեղ շատ խառնել պետք չի, ուղղակի այսպես տեղավորում ենք եւ թողնում ենք, որպեսզի սունկը մի փոքր կարմրի։ Ընդամենը մի 10-15 վայրկյան հետո մենք մեկ անգամ ընդամենը խառնում ենք։ Տեսեք, այստեղ արդեն կարմիր, կարմրաթուշ սնկերը երևում են։ Մի փոքր խառնում ենք, թողնում ենք, որ մի փոքր էլ կարմրի, այնուհետև ավելացնելու ենք արդեն սոխը։ Ավելացնում ենք սոխը, շարունակում ենք խառնել, թողնում ենք, որ սոխը մի փոքր փափկի, այստեղ ես տեսնում եմ, որ մեր ձիթայուղը մի քիչ-քիչ է, կարող ենք հանգիստ ընթացքում ավելացնել, որպեսզի հանկարծ սոխը չվառվի։ Հիմա ավելացնում ենք արդեն սաղմոնը, խառնում ենք մի փոքր, ահա, տեսեք, սաղմոնը մի անգամից սկսում է տապակվել, արդեն գույնը փոխում է մի անգամից։ Հիմա արդեն ավելացնում ենք սերուցք, պետք է անպայման սերուցքը լինի 33%-ից բարձր, իմիջայլոց կարող եք նաև պանիր օգտագործել, իտալական, ահա, մի փոքր ջուր ենք ավելացնում, որպեսզի շատ խիտ չլինի, ջրի փոխարեն էլ կարող եք օգտագործել բանջարեղենային արգանակ։ Հիմա արդեն այսպես հանգիստ թողնում ենք, որպեսզի մեր սոուսը եփվի, պետք է այնքան թողնել, մինչև ինքը մի փոքր գոլորշի անա, որպեսզի շատ ջրիկ չլինի սոուսը, մեզ կմնա ավելացնել պաստան սոուսին եւ պատրաստ է։ Եվ այսպես մեր սոուսը գրեթե պատրաստ է, տեսեք գոլորշիացավ, պետք է ինքը մի փոքր մածուցիկ լինի, շատ ջրիկ չլինի, այդ ընթացքում ես հացրեցի ջրքամել մեր պաստան։ Հիմա ուղղակի պետք է պաստան ավելացնել մեր սոուսի վրա։ Պաստան մենք պատրաստում ենք մի փոքր կիսաեփ, որովհետև այս ընթացքում ևս հասցնելու է պաստան պատրաստվել սոուսի հետ, որպեսզի համերը ամբողջությամբ վերցնեն, եւ իմիջայլոց այս պաստայի պատրաստման դեպքում մի բան եմ ուզում ձեզ ասել, որ փորձեք պաստան խաշելուց շատ աղիչանեք ջուրը, որովհետև ինքը սաղմոնը արդեն ապխտած է եւ մի փոքր աղի է, որպեսզի վերջում շատ աղի չլինի։ Եվ մինչև մեր պաստան այստեղ կշարունակի արդեն վերջնական պատրաստել, ես վերջում մի փոքր ավելացնելու եմ սամիթ։ Ես ամեն անգամ այսպիսի սոուսներ պատրաստելուց դե մի քիչ մեր քիմքինն է սովոր չի, չէ՞, սաղմոնով ինչ-որ սոուսներ պատրաստել մակարոնների հետ, մենք մեծ սիրով ուտում ենք, չգիտեմ, սխտոր մածունով կամ կետչուպով, ես ամեն անգամ պատրաստում եմ, որ պատկերացնեմ իտալացին գա ու տեսնի, թե մենք ինչպես ենք ուտում մակարոնը եւ իրենք ինչքան ժամանակ են դրամադրում այսպիսի համեղ սոուսներ պատրաստելու, բայց կարծում եմ, որ ծովամթերքի սիրահարներին այս սոուսը շատ դուր է գալու։ Վերջ, մեզ մոտ կարելի ասել պատրաստ է, վերջին անգամ խառնում ենք եւ արդեն կարող ենք մատուցել։ Սիրելի հեռուստադիտողներ,
Հարգելի կանայք և աղջիկներ, այն հայտարարությունը, որը ես հիմա անելու եմ, վերաբերվելու է հենց ձեզ։ 17 տարի և ավել մեր ծրագիրը փորձել է օրական 2 անգամ, լուծել մի շատ մեծ խնդիր, ինչ եփել այսօր, որոնցից վերջին 7 տարիները ես փորձել եմ լինել ձեր տան անդամը և ինչ-որ բանով օգտակար ու պիտանի լինել, թեկուզ օգնել տրամադրությունը ձեր բարձրացնել կամ առաջարկել հետաքրքիր բաղադրատոմս։ Այսօր այսքան տարի հետո ես ձեր օգնության կարիքն ունեմ և առաջարկում եմ ձեզ միավորվել։ Եկեք միավորվենք գաղափարներով, մեր հմտություններով և նոր մտահղացումներով։ Այսինքն, բոլոր նրանք, ովքեր որ չեն խուսափի մեր տեսախցիկներից և կուզենան իրենց հետաքրքիր բաղադրատոմսերով կիսվել մեզ հետ և մեր հեռուստատողների հետ, ես ասում եմ, որ ես սպասում եմ ձեզ։ Եկեք միավորվենք և ստեղծենք մի հարթակ, որտեղ յուրաքանչյուրը հնարավորություն կունենա արտահայտի իր մտքերը, ներկայացնի բաղադրատոմսը, անկախ նրանից, թե դուք պրոֆեսիոնալ խոհարար եք, թե ինպես ուղղակի համեղ ուտեստներ պատրաստելու սիրահար։ Եվ այս ամենի հետ մեկտեղ բոլոր այն բաղադրատոմսերը, որոնք որ ամենաշատը կսիրվեն մեր հեռուստատողների կողմից, կստանան հատուկ նվերներ մեր գործընկերների կողմից և հատուկ նվեր իմ կողմից։ Եվ ամենակարևորը, ինչպես դառնալ մեր ծրագրի մասնակիցը և մեր ընտանիքի անդամը։ Դուք ձեր բաղադրատոմսերը և բնականաբար ձեր մասին տվյալները ուղարկում եք մեր մեյլին, ինչ եփել այսօր shnik.tv@am կամ ուղարկում եք մեր Facebook-յան էջին։ Այնպես որ ես անհամբեր կսպասեմ ձեր նամակներին և ասում եմ ձեզ առայժմ։Եվ այսպես մեր ապխտած սաղմոնով և սնկով պաստան արդեն պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ է ստացվել, համոզված եմ նաև համեղ, մեզ մնացել է վերջին շտրիխները կատարել, ինչ է մեզ հարկավոր, մի քանի կաթիլ ընդամենը կիտրոն, վերջիվերջում ենք հայերս ենք սովոր, որ ձկան հետ միշտ կիտրոն ենք օգտագործում, միմիջալուց այս կիտրոնը կարող եք ավելացնել նաև սոուսի մեջ, սոուսը պատրաստելիս, ուղղակի քանի որ ես ինքս շատ սիրում եմ կիտրոնի այդ ակտիվ համը, ես միշտ վերջում եմ ավելացնում, ավելացնում ենք մի քանի կաթիլ ընդամենը ձիթայուղ, սա էլ է ըստ ճաշակի, կարող եք ավելացնել, կարող եք ոչ, և բնականաբար ավելացնում ենք սև պղպեղ։ Մեր իտալական պաստան պատրաստ է, ես ձեզ մաղթում եմ բարի ախորժակ, հուսով եմ, որ կպատրաստեք, ձեզ դուր կգա, բոլոր դեպքում կիսվեք մեկնաբանություններում, ինչպես այն ստացվեց, հավանեցիք, չհավանեցիք, ես ձեզ մաղթում եմ բարձր տրամադրություն, լավ օր, լավ մնացեք, կհանդիպենք, ստեսություն։